ուսանողները դժգոհ են, գյուղացիները դժգոհ են, բոլորը դժգոհ են, բայց իրենք դեռ խաբելով իրենց խաբեբայությունն են շարունակում։ Արայիկ Հարությունյանի հրաժարականն եմ պահանջում, փոխանակ գլխավոր պատասխանատու հրաժարականը պահանջեմ եւ հեռացեմ Միքայել Հարությունյանին վարչապետի պաշտոնից։ Եվ այս հեղափոխության վերջը գալու է, քանի որ սա կեղծ և սուտ հեղափոխություն է։ Սա հեղափոխություն էր մի խմբացի համար, ովքեր կարողացան իրենց կրպանները լցնել պետական բյուջեից հատկացված պարգևավճարներով, և այսօր պետք էր պահելով և իրենց սոմբիների միջոցով նորմալ քաղաքացիներին վիրավորելով փորձում են շարունակել իրենց կեղծ իշխանությունը, չի լինելու նման բան։ Եվ իմացեք մի բան, որ այսօր Հայաստանի քաղաքացին Nico!